Պարոն Հարությունյան, դուք բավական հիմնավոր փաթարկներ ներկայացրեցիք դատարանին։ Ինչ եք կարծում, ինչ որոշում կհրապարակվի մարտ ամսին։ Մեր կարծիքով պետք է մերժի հայցը ոստիկանության։ Ինչու պետք է մերժի։ Որտեղ հիմնավոր չէ ներկայացված հայցը։ Անհիմն հայցը։ Նույնիսկ չնա փորձել հիմնավորեն։ Հայցը որը չէլ փորձի հիմնավորել։ Այդ նաև պատճառը, որ ոստիկանություն երկու դատաբանից ձերն է չներկայացված։ Դա չի պատճառը, ուղղակի փաստ չկա։ Ինչի փաստ պետք է լինի, որ ծնողների բերման չեն ենթարկել, թե օրինական չի եղել ենթարկելու։ Որ կոնկրետ գալի Գալեյանը թույլ է տրվել վարչական իրավախախտում, դա պետք է հիմնավորային։ Ոստիկանի օրինական պահանջը չի կատարել։ Այո, պետք է դա հիմնավորային, սակայն ինչպես տեսակ, մենք հիմնավորեցինք, որ ոչ մի օրինական պահանջ տեղի չի ունեցել։ Այսինքն, եթե պահանջը չի եղել, ինչը պետք է կատարի անձը, դա է խնդիրը, այդ կամ բան։